Baksi, ուրեմն Իդիալ։ Փոխարինեք Զենինկա Սան Baksi Eco 4S կեն ժամանակակից կացայով։ Մանրամասները Իդիալ System GT-ն։ Շնորհակալություն, հարգելի փոխնախագահ, հարգելի գործընկերներ, սիրելի քաղաքացիներ։ Արդեն մի քանի օր է, ինչ մենք ազգային ժողովի ամբիոնում քննարկում ենք Դաշնակցության կողմից շրջանառված շրջաբերական 004-ը, որտեղ առկա են Հայաստանի Հանրապետության անկախությունը զիջելու մասին որոշակի դրույթներ։ Մասնավորապես Հայաստանը միութենական պետություն կամ Ռուսաստանի կազմ տեղավորելու մասին։ Ու երբ որ մենք սրա մասին խոսում ենք, տարատեսակ դաշնակցական քաղաքական գործիչներ, այդ թվում և արագ կամ դանդաղ վազող գործիչներ, պարբերաբար ինչ-որ արտահայտություններ են անում, դրանք որակելով ներեղություն այս դալիճին ոչ հարիր բառի համար, անվանելով դա մուտիտ կամ նմանատիպ այլ բառամթերքով շատ անհարգալից կերպով պատասխանելով լրատվամիջոցների հարցերին։ Ես հիմա ուզում եմ հարցնել, ու նաև պարբերաբար պնդումներ են անում, թե դաշնակցությունը կանգնած է Հայաստանի Հանրապետության անկախության ակունքներում և դաշնակցությունը պայքարում է Հայաստանի Հանրապետության անկախության համար։ Հիմա ձեզ եմ ներկայացնում դաշնակցության ու Հայաստան խմբակցության առաջնորդ Ռոբերտ Քոչյանի հարցազրույցից մի հատված։ Չէ, այդ թվականին, կարծեմ 2022 թվականին, որտեղ լրագրողը հարցնում է. Դուք կողմ եք միութենական պետության մտնելուն, թե ձեր համար անկախությունը բացարձակ արժեք է։ Հիմա լսենք միասին պատասխանը Ռոբերտ Քոչարյանի։ Օրոշան այնպիսին է, որ մենք ավելի մեծ միավորում տեղավորվելու միգուցե կարիք ունենք։ Մեծ միավորում տեղավորվելու կարիք։ Ահա այսպես մեծ միավորում տեղավորվողների ու տեղավորողների այս կույտը փորձում է անվանել իրեն Հայաստանի Հանրապետության անկախության ակունքներում կանգնած քաղաքական թիմ և Հայաստանի Հանրապետության ինքնիշխանությունը չզիջող թիմ։ Դուք կապ չունեք Հայաստանի Հանրապետության ինքնիշխանության հետ, դուք կապ չունեք Հայաստանի Հանրապետության անկախության հետ, մաքսիմը, որ դուք կարող եք անել, դա տեղավորելը ու կամ տեղավորվելն է, ինչը վերջին շրջանում այդքան էլ լավ չի ստացվում։